արդեն հուլիսի 14-ին Հայաստանում կմեկնարկի Եվրոպայի մինչև 19 տարեկանների առաջնությունը։ Ինչպես գիտենք, մեր հավաքականը ընդգրկված է մահվան խումբում և ուժերը կչափի Իսպանիայի, Իտալիայի և Պորտուգալիայի հավաքականների հետ։ Առաջին հանդիպումը մեր ֆուտբոլիստները կանցկացնեն հուլիսի 14-ին հանրապետական մարզադաշտում։ Մեր թիմի մրցակիցը կլինի Իսպանիայի Ինտրանի։ Կարևոր մրցաշարի մեկնարկից 3 օր առաջ Հայաստանի մինչև 19 տարեկանների հավաքականը ՀՖՖ տեխնիկական կենտրոն ավանի ակադեմիայում անցկացրեց բազմամարզում։ Մարզման ավարտից անմիջապես հետո հավաքականի գլխավոր մարզիչ Արթուր Ոսկանյանը և ֆուտբոլիստներ Գրենիկ Պետրոսյանը, Արսեն Եղիազարյանը, Յուրի Օգանեսյանն ու Էրիկ Ազիզյանը շփվեցին լրագրողների հետ։ Եվ հավաքականի գլխավոր մարզիչը և ֆուտբոլիստները նշեցին, որ ամբողջովին պատրաստ են Եվրոպայի առաջնությանը և ամեն ինչ կանեն լավ արդյունքներ գրանցելու համար։ Ինչպես գիտենք, ֆուտբոլում նաև կարևոր է հոգեբանական պատրաստվածությունը, ինչպես մեր թիմի հոգեբանությունը նաև պատրաստ է Իսպանիայի հավաքականի դեմ խաղի։ Իհարկե պատրաստ են, քանի որ տղաները ամսի 26-ից հուլիսի հավաքվել են ու այդ հավաքների ընթացքում անընդհատ շեշտել ենք մենք տղաներին, որ նրանք շատ պատասխանատու առաջնության են մասնակցում ու նրանց վրա մեծ պարտականություն ներադրված, ու հենց դրա այդ պատճառով մենք ընկերական երկու խաղեր անցկացրեցինք Հայաստանի բարձրագույն խմբի ուժեղագույն թիմերի երկուսի հետ, Ալաշկերտի, որը իմ կարծիքով ամենափորձառու թիմն է, ամենալավ ֆուտբոլիստներն են հավաքված, մեծ թվով ազգային հավաքականի ֆուտբոլիստներ, ու երկրորդ խաղը Լորի հետ անցկացրեցինք, որտեղ անհատական ֆուտբոլիստներ են ուժեղ խաղում, ու գիտեք, ու տղաները հենց այդ խաղերում հոգեբանորեն պատրաստ էին, ցույց տվեցին, որ նրանք կարող են հավասար հետ պայքարել նման փորձառու ֆուտբոլիստների հետ, ու երկու խաղերում էլ ցույց տվեց, որ մեր տղաները, այո, հոգեբանորեն պատրաստ են և ամեն ինչ անելու են այս խաղերում, որպեսզի հասնեն հաղթանակ։ Մանոսյանյան ֆուտբոլիստներից մեկ նշեց, որ մեզ համար լավագույն արդյունք և բավարար արդյունք հաղթանակն է։ Դուք էլ եք այդպես մտածում, որ միայն հաղթանակի համար պետք է խաղալ։ Այո, իհարկե, նախ-առաջ ես տղաներին ամենաառաջին ասել եմ, որ նրանք չլարվեն, նրանք ամեն ինչ անեն, ազատ լինեն, այս խաղերից հաճույք ստանան ամենաառաջինը, որպեսզի լարվածություն չլինի, և ամենակարևորը, իհարկե, մենք խաղում ենք հաղթանակի համար, և տղաները պետք է ամեն ինչ անեն, որպեսզի հասնեն հաղթանակին։ Բարև Ոսկանյան, նախորդ տարի ընկերական մրցաշարի կայացավ այստեղ ու լավ դասավորվեցին խաղերը ես համար։ Ինչ է կարել այս ընթացքում, որպեսզի նույն խաղերը չլինի և արդյունքները բարելավեն։ Շատ մեծ աշխատանք ենք տարել պաշտպանության վրա, որը հենց այդ խաղերին ցույց տվեց, որ մեր պաշտպանությունում շատ բաստողներ ունենք ու ֆիզիկական պատրաստականության վրա, որը այսօր ես համարում եմ, որ բավարար է, ու արդեն խաղերը ցույց կտան, թե ինչքանով մենք կարող ենք այդ խաղերում թե ֆիզիկապես, թե պաշտպանությունում սխալներ չգործել։ Նշել եք, որ ժիրաշարժանը կարգապահական պատճառներով է դուրս մնացել հավաքականից, կան էլ երկուսի քննքներ հավաքականում, կամ ինչքանով այդ միջադեպը ազդել համակարգին։ Չէ, ասեմ, որ ազդելա, ուղղակի ասեմ, որ Ժիրայր Շահոյանը իմ ամենասիրելի ֆուտբոլիստներից մեկն է, մեր հայկական ֆուտբոլի ամենալավ ֆուտբոլիստներից մեկն է, բայց թիմում գործող կանոններ կան, որոնք մենք առաջի օրվանից նշել ենք, որ ովքեր խախտում են, ապա նրանք թիմում չեն լինել։ Ու այդպիսի խախտում եղելա, Ժիրայր Շահոյանը վերջերս ասեմ ճիշտ է, ինքը այնքան էլ լավ մարզավիճակում չէր, բայց դա ոչ մի նշանակություն չուներ, կարգապահական պահերով է եղել, որ Ժիրայր Շահոյանը այստեղ չի, բայց նա էլի մնում է մեր լավագույն ֆուտբոլիստներից է, երևի իմ կարծիքով ավելի Ժիրայրը սրանից հետո ավելի կհավաքվի ու կհասկանա, որ ֆուտբոլում ամենակարևորը առաջային դա թիմային ու կարգապահությունն է, ու հուսով եմ Ժիրայրը դաս կխաղի սրանից, որ հետագայում նա իհարկե պետք է համալրի մեր տարբեր հավաքականների կազմը։ Մրցաշարին հետևելու են եվրոպական սկաուտներ, ձեր կարծիքով կան թիմեր, ամեն օրն կարող են ուշադրություն դարձնել։ Իմ կարծիքով այո, կան շատ ֆուտբոլիստներ, ես տարիներ շարունակ, երբ աշխատում եմ տարբեր թիմերում, ասել եմ, որ մենք ունենք տաղանդավոր ֆուտբոլիստներ, շատ լավ ֆուտբոլիստներ, որոնց ուղղակի պետքա ճիշտ ճանապարհ ցույց տանք, պետքա վստահություն ցույց տանք, որ իրենք էլ հավատան, որ իրենք կարող են։ Այո, մեր հավաքականում ես անուններ չեմ տա, բայց շատ ֆուտբոլիստներ կան, որոնք շատ հանգիստ կարող են խաղալ արտասահմանյան դարտիներում։ Մրցաշարում հավաքականի պլան մինիմումը որն է, որ դեպքում արդյունքը եթե ցածր լինի, գողացուցիչ հնարավոր չէ։ Գիտենք ինչ, հիմա ոչ մի բան չեն կարող ասեմ, մենք ես նորից կրկնում եմ, ենք խաղալու ենք ամեն խաղում հաղթանակի համար։
ամեն խաղում ցանկացած պարտադրությունը արդեն դա գոհացուցիչ չէ լինի։ Պարոն Ոսկանյան, դուք նշել եք, որ մենք փորձել ենք մեր ֆուտբոլը խաղալ այս ուժեղ մրցակիցների հետ, մենք վերահսկենք խաղը, արդյոք ռիսկային չէ դա հաշվի առնելով, օրինակ Իսպանիան էլ սիրում է գնդակ տնօրինել, նաև մյուս մրցակիցները։ Մենք ոչ մի բան չենք փոխելու մեր խաղաոճից, մենք փորձելու ենք մեր խաղը թելադրենք, ճիշտ է, եթե հակառակորդը զգանք, որ ինչ-որ պրեսինգ անում կամ մենք ունենք երկրորդ պլան խաղեր, թե ինչպես կդասավորենք այդ խաղի ընթացքում, բայց ամեն դեպքում թիմը ունի իր խաղաոճը եւ փորձելու է իր խաղաոճը թելադրել։ Ճիշտ է, պաշտպանությունում մենք նոր ավել ֆուտբոլիստներ ունենք, որոնք փորձ ունեն, որը արդեն առավելություն կլինի այս խաղերում։ Ձեր նշած խաղաոճում կարևոր է նաև դարպասապահների գործոնը, ինչքանով են ոտքով լավ խաղում, ձեր կարծիքով բավարար մակարդակի վրա այս միջաշխարհը։ Այո, իհարկե, մենք երկար տարիներ արդեն աշխատում ենք հենց այս դարպասապահների հետ, մենք ամեն մարզում, անգամ մարզումներ են եղել, որ դարպասապահները ընդհանուր թիմի հետ են մարզվում ու ֆուտբոլ են խաղում, տարբեր կվադրատներ են խաղում, այսինքն դարպասապահները այս գործընթացի մեջ են եղել, որոնք լավ շատ ոտքով շատ լավ են խաղում։ Ես գիտեմ, ճիշտ մեր թիմը շատ լավ պատրաստ է, արդեն շատ լավ պատրաստում ենք, մարզում են շատ լավ անցկացվում, ոչ մի քորական հիմնականում իր փորապետներով, մենք երկու խաղը ստում ենք բոլորն էլ տեսան, շատ առաջ ընթացքա, համեմատած մյուս խաղերի, ավելի շատ պաշտպանություն ունենք, ավելի վստահ ու լավ ենք։ Որը կհամարեք լավագույն արդյունք կամ բավարար արդյունք։ Լավագույն արդյունքը մեր համար հաղթանակն է, խաղալու ենք միայն հաղթանակի համար, միայն հաղթանակն ենք գրում, ուրիշ արդյունքի մասին չենք խոսում։ Կարծիքիդ ժամանակ արտասահմանում ես խաղում, ինչքան է դա նպաստել հայաստանը որպես ֆուտբոլիստ։ Դրսում խաղալը ավելի մեծ փորձի ձեռք բերում է, օգնել է, շատ օգնել դրսում խաղալը, իմ փորձի փորձում տալ իմ ընկերներին, շատ գոհ ենք։ Կարծիքով թիմը լրի պատրաստ է մրցաշրջանին, լավ պարապմունք ենք մարզում, հիմնականում օրը 2-ը կլինում, ընկերական խաղերներ լավ անցկացրեցինք, իմ կարծիքով լրի պատրաստ է թիմը։ Ըստ ձեզ մրցաշարի ֆավորիտները? Ֆավորիտները շատ են, բոլորն էլ ուժեղ են, երևի իսպանիան, պորտուգալիան, բայց դա կապ չունի, մենք պետք է պայքարենք արժանի մրցակցություն ցույց տանք։ Ենիկ Մարիչ հաճախ խոսում են, ասում են ֆուտբոլիստները պիտի շատ խաղան բարձր ֆունգում, ու խաղում ես բունիկում քաղաքային հաճախ, ինչքան է դա օգնում հենց հավաքական։ Դա շատ կարևոր է, հենց բարձր ֆունգում խաղալուց փորձ ես ձեռբերում մեծ, այդ կարան նպաստի ես Եվրոպայի առաջնությանը, բայց ինք կարծիքով այդ գլխավոր պատճառը չի, որ կարանանք արդեն չլինի էլի ու կարող։ Մրցակիցները ուժեղ են, Եվրոպայի լավագույն հավաքականը ժամանակ, բայց նշանակություն չունի, եթե լավ դրամադրենք, հավատանք մեր ուժերին, ստեմ այդպես է լինելու, դրական հարցումը կհասնենք։ Իսկ ընկերական խաղերից ինչի՞ ձեր կարծիքով արեցիք։ Սխալներ կային իհարկե, բայց պաշտպանությունում ավելացել ենք, եթե սխալ չենք անում, մի քիչ էլ է պետք ավելացնել, որ այդ ուժեղ հավատքները մի սխալներ կարող են օգտագործել։ Կնայք նաց խաղերը, մեր խաղերներ ենք նայել, սխանները կուղենք եր հաստը դարկ։ Ես այդ պաշտպանության կենտրոնում նաց Ռոբերտ Ատիկ Միսակյանը խաղաց, հետո Երջանի Բուրբասարյանը, ում է ավելի հեշտ, ում է ավելի լավ ստացվում համագործակցությունը։ Երկուսն էլ կարող են այդ դիրքում խաղալ, մեծ տարբերություն չկա, երկուսն էլ փորձում են այդ դիրքում խաղալու, և պաշտպանական որակներն են երկուսի շատ լավը, տարբերություն չեմ տեսնում, մարզի չունեմ դեմի այդ դիրքում լավ խաղանք, լավ խաղացինք Սարին, Հայաստանին, Եվրոպային, որ մենք ուժեղ թիմ ենք, հավայի թիմ չենք, եկել ենք, որ լավ խաղանք, ուստամ, որ Հայաստանը դեռ ցույց չի տալիս մրցել։ Ինչպես ես զգում, ես հավաքականում մերվել ես կոլեկտիվին։ Շատ լավ եմ, շատ թազա եմ ես, երկու ամիս եմ եկել, բայց Սարին լավ եմ ցնել, լավ եմ խաղում, լավ եմ երկար խաղեր կրել, լավ պատրաստակ ես խաղում։ Մարզումները շատ են տարբերվում պրեսայի հետ։ Տարբերություն կա, բայց ընդհանուր շարժին բարեն է կանոն, տեխնիկա կա, ֆիզիկա կա, վազում էին, տեխնիկա լավանում էին, ամեն ինչ նորմալ։ Հոգեբանները ինչքանով էլ պատրաստ ուժեղ մրցակիցների հետ։ Եթե մի համակարգ ունենք, պատրաստ ենք,
մենք դեռ խաղերի դա ուժեղ թե դեմ խաղացինք, ցույց տվինք, որ այդպես թուլեր չէին, նոր բազաստան դերում մոմենտը շկոց։ Մեկը չկա, որ իրան դնում է բանի տեղ, սաղ իրար է տենք ու դի դավ ավելի կոմ է իտեղ։ Իսկ ինչ կասեք ձեր առաջիկա մրցակցի Իսպանիայի ավագականի մասին։ Գիտենք էլի, որ լավ խաղացողներ ունեն, բայց կփորձենք ամենա մեր ուժերը սաղ իրար է տենենք ու փորձենք լավ դիմավորենք ու մեկ շոնենք։ Երկրպագուներին ինչ կշտանք։ Հաղթեն ես, դա այն, դեղ բալետ անային։ Մա կանատ բանք մտեսիք։ Մա մեզ կպնի, որտև եթե Իսպանիային մարդ չգորան, մեր համար սաղ գորան, մեզ ուշկը դա ավելի ուշկը դանք։